Պարմեոքոնյան կցանկանայի ձեր կարծիքը լսել Թուրքիայի հայ պատրիարքի մահվան հետ կապված, որի հետ նաև որի մահվան կապակցությամբ նաև Թվիթերան իր էջում իր ցավակցական ուղերձներ հղել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նախ նրա գրառումը բավականին այսպես քննարկվեց, հայատար գրառում էր մանավանդ, շատ քննարկվեց, քննադատվեց նաև այս գրառման հետ կապված ձեր կարծիքը եւ նաև այդ առաջիկայում ինձ զարգացումները դուք այս մասով կանխատեսում հաշվի առնելով, որ նա հայ համայնքի, Թուրքիայի հայ համայնքի ներկայացուցիչ։ Նախ Էրդողանի գրառման հետ կապված ես 3 կետ եմ ուզում առանձնացնեմ։ Շատ այսպես խանդավ հարցությամբ եւ ոգեորությամբ ընդունելու կարիք չկա, որովհետեւ այստեղ որևէ արտառոց երևույթ չկա իմ կարծիքով, ինչու։ Որովհետեւ թուրքական պետական ավանդույթով Պոլսոյոց պատրիարքը համարվել է հայ ազգի ղեկավար, այսպես են իրենք կոչում, եւ միշտ սուլտանները, հետագայում նախագահները Պոլսո հայ համայնքի ղեկավարը, այսինքն պատրիարքի հետ շփվել են պետական առողակարգի համաձայն, եւ մահվան դեպքում նաեւ ցավակցական հերագրեր, թաղման ժամանակ պսակներ միշտ ուղարկել են, այսինքն սա առաջի դեպքը չի, եւ Էրդողանի Թվիտերյան գրառումը կարող ենք որակել որպես թուրքական պետական առողակարգի շարունակություն։ Երկրորդը սա կարող ենք որակել որպես քարոշչական, այսպես տար, որովհետև Փաստորեն Էրդողանի PR խումբը փորձում է նրան նաև որոշակի հանդուրժողականության իմիջ հաղորդել, եւ հայերեն գրառումը հենց դրան է միտված, որ Էրդողանը Փաստորեն այնքան հանդուրժող է, որ հավասարապես մոտեցում ունի իր երկրի բոլոր քաղաքացիների նկատմամբ, անկախ նրանց կրոնական պատկանելությունից, բայց մենք այստեղ մի կարևոր շեշտադրում պետք է անենք, որ Էրդողանը իրականում հայտնի է իր այլատյաց մոտեցումներով, հակահայկական մոտեցումներով, եւ անկախ նրանից Թվիտերյան իր գրառումը, իր թիմը ինչպես է ձևակերպել, նրա ելույթներում մենք բազմիցս ականատես ենք եղել կոնկրետ հայերի դեմ թշնամանքի բացահայտ դրսևորումների, եւ այս Թվիտերյան գրառումը չի կարող այդ իր իմիջը փոխել։ Եվ երրորդը, մարտի 31-ին Թուրքիայում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են, Ստամբուլում հայերը ունեն որոշակի ներկայություն եւ ընտրությունների ժամանակ կարող են նաեւ որոշակի ձայներ ապահովել իշխող ուժի տեկնացուին, եւ Էրդողանի գրառումը կարծում եմ նաեւ ունի այսպես նախընտրական բովանդակություն, որով փորձելու է հայ համայնքի մեջ ստեղծել դրական տրամադրություններ իշխող կուսակցության նկատմամբ։ Չմոռանանք, որ ինքը հենց Էրդողանը եղել է Ստամբուլի քաղաքապետ եւ ունի շփման փորձ հայ համայնքի հետ։ Ինչպես որ կարծում եմ, այս ավելի ճիշտ կլինի դա դիտարկել որպես PR քայլ, որպես նախընտրական տար, այլ ոչ թե Էրդողանի հայասիրության կամ հանդուրժողականության դրսևորում։ Ինչ վերաբերում է զարգացումներին, ապա զարգացումները հետևյալն են։ Հիմա պետք է ձևավորվի նախընտրական գործընթացը համակարգող կառույցներ, այսինքն ընտրողների ցուցակներ հստակեցվեն, կազմակերպվի, նախապատրաստվի նախընտրական այդ գործընթացը, որովհետև հայ համայնքը ըստ թաղերի պետք է ընտրի պատվիրակների, եւ նրանք էլ պետք է հետո ընտրեն պատրիարքին, այսինքն իսկ մինչ այդ էլ պետք է դիմեն Ստամբուլի նահանգապետարան եւ Թուրքիայի ներքին գործերի նախարարություն, որպեսզի արտոնվի այդ ընտրությունը, որովհետեւ դա ըստ էության ընտրական process է, տեղամասեր, ընտրատեղամասեր, որոնք նաեւ ոստիկանության կողմից պետք է պահպանվեն, ընդհանուր նախընտրական քարոշչություն եւ այլն, այսինքն այստեղ հաջորդ կայլը լինելու է այդ ընտրական process-ը կազմակերպելը, եւ մյուսը իհարկե արդեն տեխնացուների գրանցում, թեկրացուների քարոզարշավ եւ այլն։ Ես չեմ բացառում, որ թուրքական իշխանությունները կարող են ըստ քաղաքական նպատակահարմարության ինչ որ բացասական դեր նույնպես խաղան, այսինքն փորձեն հետաձգել ընտրությունները, փորձեն ինչ որ կերպ միջամտեն, եւ դրա նախադեպերը կան, եւ կարծում եմ, որ ամենահավանականը նախընտրական այս process-ները կսկսվեն ապրիլից, որովհետեւ ինչպես ասացի, մարտի վերջին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են եւ ամբողջ Թուրքիայի քաղաքական մեքենան զբաղված է այդ խնդրով, եւ երկրորդը, որ պատրիարքի հուղարկավորություն պետք է լինի 40 օրյա, այդ ընթացքը պետք է լինի, եւ կարծում եմ, որ միայն դրանից հետո կարող ենք ակնկալել որոշակի ակտիվություն
ուրեմն նախընտրական գործընթացն է։ Իսկ այդ ընտրությունների մասով ձեր սպասելիքները, ձեր կանխատեսումները որոնք են, ինչ են։ Ընտրությունների հետ կապված ես կարծում եմ, որ սա համազգային խնդիր է, բառի սկզբուն իմաստով, որովհետև սա չի վերաբերում զուտ Ստամբուլի հայությանը եւ նրանց եկեղեցական ինչ-որ գործառույթներին։ Սա վերաբերում է Թուրքիայի հայության ինքնության պահպանության, սա վերաբերում է Թուրքիայում պահպանված հայկական մշակութային ժառանգությանը, որի պատասխանատուն Պոլսո-Հայոց Պատրիարքությունն է եւ Պատրիարքն է։ Եվ Պատրիարք ունի բավական լուրջ գործառույթներ եւ պատասխանատվություն, ոչ միայն որպես հոգեվորական, այլեւ որպես համայնքի դեֆակտո առաջնորդ։ Եվ պաստորեն առաջնորդի բացակայության պայմաններում Թուրքիայի հայության խնդիրները գնալով խորանում են տարբեր ոլորտներում, եւ կարծում եմ, որ օր առաջ Պատրիարքի ընտրությունը պետք է նպաստի տարբեր խնդիրների գոնե, այսպես ասած, կարգավորմանը, այսինքն տարբեր խնդիրներ, որ այլ ավելի չխորանան, այնպես որ կարծում եմ, սա ամբողջ հայ ժողովրդի համար կարևոր խնդիր է։ Իսկ թեկնածուները, նրանք կարող են լինել, ովքեր կամ Թուրքիայի քաղաքացի են, եպիսկոպոսներ ու արքեպիսկոպոսներ, կամ ծնվել են Թուրքիայում, կամ նրանց ծնողն է ծնվել Թուրքիայում, այսինքն հայրը, եւ այդպես մենք մի քանի թեկնածուներ ունենք։ Ես կարծում եմ, որ ֆավորիտ թեկնածուները լինելու են, կամ գոնե նրանք, ովքեր կմտնեն պայքարի մեջ, հայտարարել են, որ կմտնեն, այս պահին 2-3-ն են, դրանցից ամենա ճանաչվածը եւ համայնքում հեղինակություն ունեցող հայաստանցի թեկնածուն է Գուգարած թեմի առաջնորդ Սեպո արքեպիսկոպոս Չուլջանը։ Ենթադրում են, որ Արամ Աթեշյանը նույնպես տնելու է իր թեկնածունը եւ փորձելու է ադմինիստրատիվ ռեսուրսները նույնպես ծառայեցնել իր համար։ Եվ կան եւս 2-3 թեկնածուներ, որոնք կարող են հավակնել, բայց նրանցից մի քանիսը արդեն հայտարարել են, որ հրաժարվում են։ Եվ մինչ օրս կարծեմ 2 կամ 3 հոգին Սեպու արքեպիսկոպոս Արամ Աթեշյան հայտարարել են, որ ընտրությունների պարագայում մասնակցելու։ Տեսնենք ինչպես կզարգանան։ Կարող ենք ասել, որ հենց Սեպուհի եւ Արամ Աթեշյանի միջև այսպես թեժ մրցակցություն լինի։ Ես կարող եմ ասել, որ Սեպու արքեպիսկոպոսը առաջատարներից ու ֆավորիտներից է, նաեւ համայնքում սիրված կերպար է, թե այլ ինչ թեկնածուններ կլինեն եւ ինչպես կտանեն իրենց նախընտրական քարոշչությունը Կերևա։ Իսկ Արամ Աթեշյանի մասին կարող եմ ասել, որ նա 10 տարի պաստորեն համայնքի դեֆակտո ղեկավարներ, դեֆակտո պատրիարքներ, որտեղ պատրիարքական փոխանորդներ, եւ նրա գործելա ոճը եւ այսպես նրա կառավարման հետևանքները եւ ընթացքը համայնքը տեսել է, եւ կարծում եմ ավելի հստակ գիտի, կարելի է նրան տալ էլի լեգիտիմություն շարունակել այդպես կառավարել, թե ոչ։ Ի վերջո համայնքը պետք է որոշի, ինչքան էլ թուրքական պետությունը ճնշի, ես վստահ եմ, որ համայնքը պետք է ցուցաբերի քաղաքական կամք եւ ընտրի այնպիսի պատրիարք, որը կարողանա իր համայնքի խնդիրները լուծել։ Պամելքելեն, ձեր դիտարկմամբ հայ համայնքի նախապատվությունը առավելապեսում կողմն է։ Նախընտրական քարոզարշավը ցույց կտա, ես ուղղակի կարող եմ ասել, որ ասենք Արամ Աթեշյանը օրինակ ունի բավական դժգոհների բանակ, մասնավորապես երբեմն նա նույնիսկ պատարակների ժամանակ սկանդալներ են լինում, չի կարողանում պատարակը իրականացնել, կա ադմինիստրատիվ ռեսուրս, այսինքն պաշտոնյաներ համայնքային եւ այլն, որոնք սատարում են Արամ Աթեշյանին, քանի որ նա համարվում է նաեւ իշխանությունների համար ձեռնտու, գոնե մինչ այս համարվում էր, եւ կա մի հատված, որը բացահայտ սատարում է Սեպու արքեպիսկոպոսին, դրանք ավելի ինքնուրույն, ավելի այսպես առաջադեմ հատվածն է համայնքի, նաև կան տարբեր կառույցներ համայնքային, որոնք սատարում են Սեպու սրբազանին, և նաև գործիչներ հայտնի։